Parlament Monitoring ծրագիրն ուսումնասիրել եւ համեմատել է 2012 եւ 16 թվականներին падգամավորների ներկայացրած հայտարարագրերը։ Տվյալները մշակվել են բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի կայքեջում հրապարակված տեղեկությունների հիման վրա։ Այսպես 2015-ին ԲՀԿ եւ ՀՀԿ խմբակցությունների դրամական միջոցները միասին կազմել են խորհրդարանի ընդհանուր միջոցների ավելի քան 90%-ը։ Իսկ միայն ԲՀԿ նախկին ղեկավար Գագիկ Ծառուկյանի դրամական միջոցները ընդհանուրի 1/3-ից ավելին են։ 2012-15 թվականներին ամենաշատը 27 միլիոն դոլարով աճել են ՀՀԿ-ական Աշոտ Արսենյանի դրամական միջոցները։ 2012 թվականի սկզբին նա հայտարարել է 1.5 միլիոն դոլարին, իսկ 2015-ի վերջին 4.2 միլիոն դոլարին համարժեք դրամական միջոցներ։ Դրամական եկամուտների փոփոխությամբ առաջին տեղում ՀՀԿ խմբակցությունն է, որի падգամավորները միասին 2015 թվականին ստացել են 3 անգամ ավելի շատ եկամուտ, քան 2012-ին։ 2012-2015 թվականներին ամենաշատը 23.1 միլիոն դոլարով նվազել են Գագիկ Ծառուկյանի դրամական միջոցները։ 2012-ի սկզբին նա հայտարարագրել է 57.5 միլիոն, 2015-ի վերջին 34.4 միլիոն դոլար։ Ընդ որում Գագիկ Ծառուկյանի դրամական միջոցների նվազումը արձանագրվել է 2015 թվականի ընթացքում։ 2015 թվականի վերջի դրությամբ ազգային ժողովում եղել են 16 դոլարային միլիոնատեր։ 29 падգամավոր 2015 թվականի վերջի դրությամբ դրամական միջոց չի հայտարարագրել։ Այդ թվում ազգային ժողովի նախագահ Գալուս Սահակյանը, թեև նրա կինը Ժաննա Աղաբաբյանը հայտարարել է ավելի քան 100 միլիոն դրամ։ Ազգային ժողովի падգամավորների հետ փոխկապակցված անձին 2015 թվականի վերջին միասին հայտարարել են շուրջ 13 միլիարդ դրամին համաժեք դրամական միջոցներ եւ 1.9 միլիարդ դրամի եկամուտ։ Խորհրդարանի ամենահարուստ падգամավորները ըստ դրամական միջոցների 2015 թվականի վերջի դրությամբ ամենից շատ դրամական միջոցները հայտարարել է Գագիկ Ծառուկյանը։ Դրամային արտահայտությամբ Ծառուկյանն ընդհանուր առմամբ հայտարարել է 16 միլիարդ 626 միլիոն դրամ։ Դրամական միջոցներով երկրորդը Սամվել Ալեքսանյանն է ՀՀԿ խմբակցությունից, ընդհանուր 4 միլիարդ 266 միլիոն դրամ։ Երրորդը անկուսակցական Գրիգորի Մարկարյանը 2 միլիարդ 504 միլիոն դրամ։ Դրամային արտահայտությամբ այժմ բոլոր падգամավորների տարեվերջին հայտարարագրած ընդհանուր գումարը 90 միլիոն դոլար է։ Ազգային ժողովի падգամավորների ընդհանուր եկամտի մեծ մասը գոյացել է նրանց կողմից հանձնված փոխհարությունների դիմաց, ստացված տոկոսներից ու հատուցումներից։ Падգամավորների ընդհանուր եկամտի երկրորդ խոշոր աղբյուրը շահաբաժիններն են։ 131 падգամավորները տարվա ընթացքում ստացել են ընդհանուր առմամբ 914 միլիոն դրամ աշխատավարձ եւ դրան հավասարեցված վճարումներ, ինչն ընդհանուր եկամուտների 5%-ից էլ պակաս է։